Նիհարել ցանկացողների վախերից եմ ցանկանում այսօր խոսել։ Մի շատ հետաքրքիր նամակ եմ ստացել, կարդում եմ եւ պատասխանում՝ ինչ կարող ես անել, եթե դու ունես եւս նման վախեր։ Սար ջան, շատ եմ ցանկանում նիհարել, բայց վախենում եմ քաշս նորից ետ հավաքել։ Ինձ նաև շատ նիհար չի սազում, մարմինս կկախվի եւ վախենում եմ չկարողանամ երկարատև կառավարել սովս։ Վախենում եմ, որ պիտի ամբողջ կյանքս պայքարեմ սովի դեմ։ Այս վախերը դուք միայն հաղթահարելու եք, եթե գիտակցված հասկանաք, որ բալանսավորված սննդակարգի շնորհիվ դուք այս խնդիրը չեք ունենալու։ Սպիտակուցները օգնելու են ձեզ ձիգ նիհարել, եւ բարդ ածխաջրերը, սպիտակուցները, բջջանյութը ձեզ օգնելու են ունենալ երկար հագեցվածության զգացողություն։ Եւ ամենակարևորը, միշտ հիշեք, առողջ ապրելակերպը դա գրագետ ընտրությունն է, ոչ թե զրկանքները։ Իսկ գլխում պետք է միշտ հասկանալ, որ ձեր նախկին հին սովորույթները ձեզ բերել էին վերոնշյալ խնդիրների։ Պետք է սկսել նոր գրագետ սննդային սովորույթներ, եւ այստեղ էլ լինելու է ձեր հաղթանակը։ Իսկ ինչպես այս ամենը կազմակերպել, գրի մեկնաբանություններում «նիհարել» բառը, անցիր անվճար կոնսուլտացիա։ Ես նիհարել եմ -55 կիլոգրամ եւ պահպանում եմ իմ արդյունքը, շարունակում եմ նիհարել մինչ օրս։